Barak Jez Barak Amner, Yeterum Noriz Radik Show-na. Esorva Teman, Hayavari, Marzer, Michoskov Sens, Kenatsin Karak. Ես Քյավառցի Վալոդը ընկերոջդ մաշնո վեթալուց են ելնում, ասում է, «Կյաստեմ իտեղ փախա մտնեմ անտառ մի խաչ շռեմ գան»։ Սիկայնում ես եթում է, ոբշմ 20 րոպե չկար, ասում է, «Թամ տենամ ինչ էլա»։ Կալի տենում ես Վալոդը պպզածը, ասում է, «Կյասիր եթում ես շռ ես, ինչ ես պպզե»։ Ասում է, «Կյասուս մնա, երկու օր առաջ կացի պոզի»։ Ասում է, «Եսա կլի դես ենս պատվադի կարեց»։ Մկա ոչ ուզում եմ իրեսը տենամ, ոչ էլ ուզում եմ ծերտամ։ Լեննականցի ունիկը մտնում է ձկան խանութ, ուզում է ռակ առնի, ֆռում ասմա, «Քուր ջան, քիչում ռակըմ կուդաս»։ Ես ռուս աղջիկը մորը հարցնում, ասում է, «Մամ, բոզ ինչ ա նշանակում»։ Դե մերն ասում է, «Բալես, բոզ նշանակում ա այն, երբ որ փողի դիմաց դու քնվում ես, էլի»։ Ասում է, «Բաս սեր ինչ ա նշանակում»։ Ասում է, «Տես բան գոյություն չունի, բալես, էդի հայերն են, հորին է, որ քունեն փողը չտան»։ Ես արտաշացի մրդոն տգլոր այլու դեմը կայնը ծալնում, ֆռում է հետև որը տենումը, մեկը կլիրը կայնումը, մեկը ֆռում ասում, «Կյախանգիս դետի իմնա»։ Ես Հոկտեմբերյանցին ընկերոջը պատում, ասում, «Արա էրե կիրի գունը», ասում, «Բալկոնում իմ մմը պլան էի ծխում»։ Ասում, «Հարևանս տեսա բրսարազու զանգես քաղմ»։ Ասում, «Բա հետո»։ Ասում, «Հետո ինչ եկան»։ Ասում, «Ուրա»։ Ասում, «Ծխել եմ»։ Ասում, «Բա որդից»։ Ասի, «Հարևանիցս եմ առում»։ Թող ինքը մտածի, հիմի տունը խոզարկում են։ Ես սփյուռքայի մարդու կնիկ գալիս եմ, ոբշմ վերնիսաժ բանման են առնում, էլի բան պտի առնեմ, ոբշմ վռազ են ելնում, մարդը վռազ ցնում է, թողում է թունեն, նստում են տաքսի, որ տուն է թան, մեկ է տաքսի մեջ կնիկն ասում է, «Բաբա, շատ հավնեցա, ափսոս, պիդարած ելնեինք»։ Այն ես սփյուռքայի գյադա, ոբշմ ականջողներով բանով սնս գոմիկ տիպ, անցնելուց ալլում, նդ քյարդ դեմք փողոցը կայնաց ալլում։ Ասի գալի դեմով անցնում է, ֆռում ասմա, «Վայ բերանդ ժաշտա»։ Ես սփյուռքայը ֆռում ասմա, «Համե»։ Ասմա, «Համե հորդ բերանը ժաշտա»։ Ես հայը, թուրքը, վրացին, ոբշմ ես իմը չոլի մեջ կորած են դրլում, էլի որը քայլում քայլում են, ասում են, «Մետ փակ տեղ էլի, մետ տակ տեղ էլի, մտնենք մի քիչ տաքանանք»։ Էլի գնում, գնում են, հասնում են մետ քարանձավի, ոբշմ ես վրացին ասում, «Արա քելեք մտնենք ներս»։ Էլ ես հայնը, թուրքը ասում են, «Արա վատես մեջը հազարումի կենթանի կարալին, դեմիս դու մտի»։ Ես վրացին մտնում է, ես դեպը բռնում է, ոբշմ կարեմը կսում է որը, ես կսում է քունել, «Արա ես վրացին կապտած ելում է դուս»։ Ես հայն ասում է, «Հա ինչ կա ներսը բա»։ Ասում է, «Ոչ իմ անախ բեր նորմալ է»։ Ես հայն ասում է, «Լավ, լկայնի նյատը ես մտնեմ»։ Ալի ես հայնը մտնում նույն ձևի, էլի կրեմը վեկալում կսում է որը, ես կսում ես հայն քունել, ես հայնը կապտած ելում է դուս։ Ես թուրքն ասում է, «Հա ինչ կա»։ Ասում է, «Ոչ իմ ան նորմալ է»։ Ալես թուրքը մտնում անդրս մեկի որնոցը հելնում է, ղժոցը հելնում է, բան հազիվ մի կեպ փախնում է դուս։ Ես վրացին ասում, «Արա մենք գնացինք եկանք տյանում թամամ էլի, որ ձեն հանինք, ոչ բան, ոչ է պալի տելանք»։ Ես հայն ասում, «Արա սուս, արա ես ջոգին, որ ես թուրքն էլ այդալու կրեմը վեկալեցի պայեցի»։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։